Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի, սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ կրկին ու կրկին հավաքել է իր սուրբ խորանում, իր սուրբ անարատ խոսքերը մեզ մատուցանելու եւ մեր մեծ սրբությունն ու աստվածավախությունը մեծացնելու, որտեղ ինչքան աստվածավախությունը մեծանա, այնքան սրբությունն է մեծանում, այնքան Աստծո երկյուղով ենք մտածում, խոսում, ծրագրում ու գործում, ամեն, գիտենալով, որ մեր ամեն միտքը, շունչ, էությունը, ամեն մի ծրագիրը Աստված տեսնում է, ամեն, իսկ ինչքան Աստծո խոսքը մտնում քո մեջ, դու ավելի բարի, ավելի խղճով եւ ավելի ներող, սիրող ծրագրեր ես մշակում, ամեն, ու օր-օրի Քրիստոսի նման ես մտածում, խոսում ու գործում։ Ուրեմն այսօրվա մեր սերտողությունն է Երեմիա Մարգարեության 5-րդ գլխից սկսած։ 5-րդ գլուխ։ Հրեաների այլև այլ մեղքերը եւ նրանց դեմ սպառնացած պատիժները։ Այս 5-րդ գլուխը իրականից Երեմիայի Մարգարեության շատ դրվագներ ուղիղ վերաբերվում է հենց հուդայանների վարքագիծը, հեսորա աղանդավոր քրիստոնյաներին, կոպիա, շատ նման, ամեն։ Ու ես այս մարգարեությունը, որ կարդում էի, պարզ տեսնում եմ մեր նախկին եկեղեցու ժողովրդի վիճակը ստե։ Ու տեսեք, որ գլուխը ծռվում է եւ հոտը անտերության է մատնվում։ Հենց այս գլուխը կոնկրետ խոսում է դրա մասին։ Ուրեմն հրեաների այլև այլ մեղքերը եւ նրանց դեմ սպառնացած պատիժները։ Միշտ հիշեք, որ մեղքի պատճառով է պատիժը գալիս։ Աստվածաշնչի բոլոր դրվագներում մեծամասամբ, ընդ Օբին ու Աբրահամին չեմ ասում, դրանք դու սանաս, որ փորձություն այել է։ Պատիժները եկել են մեղքի պատճառով։ Գնացեք օրենքի գիրք կարդացեք, Լևտացիները կարդացեք, թագավորների, դատավորների կյանքը կարդացեք, ով որ ուղիղ մնաց է, զորաց է, օրհնվել է, ով որ ծռվել է, պատժվել է, վաղաժամ մեռել է։ Ամեն։ 5-րդ գլուխ։ Ման եկեք Երուսաղեմի փողոցներում եւ մեկ տեսեք ու իմացեք եւ որոնեցեք նրա հրապարակներում։ Եթե մի մարդ կգտնեք, եթե լինի մի իրավունկանող եւ ճշմարտություն խնդրող, ես այն քաղաքին կներեմ։ Նույնը Աբրահամի բարեխոսության ժամանակ ասում, եթե անգամ 5 արդար լինի, ես այդ երկիրը չեմ կործանի, Սոդոմ ու Գոմոր հիշում եք։ Մեկ արդար էլ լինի, Տերը կարա ողորմություն անի։ Եվ թեպետ ասում են կենթանի է Տերը, բայց սուտ են երթում անում։ Ով Տեր, միթե քո աչքերը դեպի ճշմարտությունը չեն։ Դու նրանց ծեծեցիր, ամեն ցավի Տեր են դարել, բայց չեն ապաշխարում, հեսորա աղանդավորները։ Ով Տեր, միթե քո աչքերը դեպի ճշմարտությունը չեն։ Դու նրանց ծեծեցիր, բայց նրանք չցավեցին։ Դու նրանց վերջացրիր, չեն ուզում խրատ առնել։ Նրանք իրենց երեսները ապարաժից պինդ են արել, չեն ուզում ետ դառնալ։ Բայց ես ասեցի, սա արդեն Երեմիան է խոսում, բացատրում, բայց ես ասեցի, միայն աղքատներն են սրանք, տգետ են, ու չգիտեն Տիրոջ ճանապարհը եւ իրենց Աստծո իրավունքը։ Ես Երեմիան եմ խոսում։ Ես գնամ մեծերի մոտ եւ նրանց հետ խոսեմ, որովհետեւ նրանք գիտեն Տիրոջ ճանապարհները, իրենց Աստծո իրավունքը, բայց նրանք էլ ամենքը լուծը կոտրել են, կապերը կտրել են։ Ես այնքան լավ եմ հասկանում օքյով։ Մտածում եմ, ասում սրանք անգրագետ են, գնամ ավակների մոտ։ Տեսնում էի ավակների մոտ ավելի մոլորություն ու պղծություն, հենց ձուկը, որ ասում է գլխից անեխում, ճիշտ է։ Դրա համար չի կարա հովիվը սուրբ լինի, հոտը ամբարիշտ։ Չի կարա հովիվը ամբարիշտ լինի, հոտը սուրբ։ Օսվալդ Սմիթն ասում է, ինչ հովիվն է, դրանից մի քիչ էլ նվազ կլինի հոտը։ Հովիվը սուրբ է, հոտը սուրբ է դառնում։ Հովիվը գրքի աղոթքի կյանքով լեցուն է, հոտը օրորի այդպես է դառնում։ Ինչ հովիվն է, այն լինում է հոտը։ Ուրեմն սա իրականից իմ անձով փորձած հաստատված բան է։ Հովիվը այլանդակ աշխարհիկա, հոտը աշխարհիկա դառնում։ Ինչ հովիվն է, այն լինում է հոտը։ Ամեն։ Բայց ես ասեցի, միայն աղքատներն են սրանք, տգետ են ու չգիտեն Տիրոջ ճանապարհը եւ իրենց Աստծո իրավունքը։ Ես գնամ մեծերի մոտ
եւ նրանց հետ խոսեմ, որովհետեւ նրանք գիտեն Տիրոջ ճանապարհները, իրենց Աստծո իրավունքը, բայց նրանք էլ ամենքը լուծը կոտրել են, կապերը կտրել են։ Սրա համար նրանց պիտի առյուծը զարկե անտառիցը, շեղված Հուդային, Հեսորա անունով քրիստոնյայի, բայց գործերով աշխարհիկներին, որ անուն ունեն կենդանի են, գործերով մեռած դիակ քրիստոնյաներ, ինչ որ աշխարհին է դպչում, դրանից ավելին կդպչի նրանց, ամեն, ու նայում ենք հովիվները, անունով կոչված հասուն առաջնորդները տարատեսական բուժերի ցավերով զարկված, այս մարգարեությունն է կատարում։ Հես առյուծը, հոգևոր առյուծ սատանան հասկացեք, ամեն, դևերը հասկացեք մեր օրերում։ Սրա համար նրանց այդ կարակ նշեք ու գրեք կռապաշտ Հուդայանց, մեղկասեր Հուդայանց։ Սրա համար նրանց պիտի առյուծը զարկե անտառից, անապատների գայլը փչացնե նրանց, ինձն է հսկելու նրանց քաղաքների վրա, եւ ամեն ով որ նրանից դուրս գա, պիտի պատռվի, որովհետև շատացել են նրանց հանցանքները, ուշադիր, չի ասում շատացել է նրանց սրբությունը, դրա համար պատառվում են, որովհետև շատացել է նրանց հանցանքները, զորացել են նրանց ապստամբությունները, ում դեմ, Աստծու դեմ։ Եսային ասում է, զավակներ ծնեցի, մեծացրեցի, բայց նրանք ապստամբեցին իմ դեմ։ Եզը ճանաչում է իր տիրոջը, էշը իր տիրոջ մսուրը։ Անասունն ավելի խելքով է, քան թե շեղված Հուդայանք։ Ամեն։ 7-րդ խոսք։ Սրա համար ես, եսի Աստված արդեն խոսում։ Ինչպես ներեմ քեզ, այ պղծված Հուդա։ Սրա համար ես, Աստված, ինչպես ներեմ քեզ, հարց է տալում։ Դու իմ տեղը լինեիր, քեզ կներեիր, որ քո կինը գնար 100 հոգու հետ շնանար, նորից կընդունեիր, բայց ասում է դարձի, որ դառնաս իրականից ես էլի կներեմ, այդպես մեծ սիրտ ունեմ։ Սրա համար ես ինչպես ներեմ քեզ, քո որդիքից թողել են եւ երթում են անում չաստվածներով, եւ ես կշտացրի նրանց, կերակրեցի, օրհնեցի, բայց նրանք շնացան եւ խումբով բոզանոց գնացին, պարարտացած ձիերի պես առավոտ վեր են կենում, ամեն մեկ իր ընկերի կնոջ վրա է խխնջում, այսի անբարոյական հակած եկեղեցիներն են, որ ես մեկին հարցվեց, ասեցի դու այդ բեմի վրա կանգնած քույրիկներին, որ նայում ես մեղքի մեջ չես ընկնում, ասա մենք ամեն օր շնության խոստովանություն ենք տալիս, իսկ հովիվն ասում է թե դու վիրտուալի մեջն ես, մենք իրականի մեջն ենք, գնա դու մեզանից սուրբ ես, այդ պատասխանեց ինձ այդ եղբայրը ու ասավ, որը սենց հաղորդություն ենք ընդում։ Չկա տես եկեղեցի, որ կիները բաց ու մերկ են, թե նորմալ մարդ մնա, չի լինի, նախ թե հասուն չկա, հասունը տեից այդ սոդոմնա, կպախնի, իսկ եթե հասունը չկա, սաղ մեղքի գերի են, մեկը մեկի կնոջը նայելով ցանկանում է եւ էսի է կատարում, եւ մեր օր տեսնում ենք շնացան իրար հետ, ամեն, Բերսաբեն եթե իրեն չբացեր լողնար, Դավիթ չէր տեսնի ցանկանար, ամեն, քեզի փակ պահի, ուրիշին մեղքի մեջ մի գցի, այն հովիվը, որ թողում է քուրերը լղզեշորեր են ակնում, այդ լասինաներն ու շալվարները, մինի հուբկաները, վերև ցածր բաճում են, ինքը նմանա Բաբելոնի պոռնիկ անառակ են ծերերին, որ Շուշանին տկլորացնին, որ նրա մարմնին նայելով հագենան, ու այս մարգարեությունը կատարում է իրանց վրա։ Սրա համար ես ինչպես ներեմ քեզ, թե այո անարժան ասում, ինչպես ներեմ քեզ, դու իմ տեղն ես կներես, քո որդիքը ինձ թողել են եւ երթում են անում չաստվածներով, եւ ես կշտացրի նրանց, բայց նրանք շնացան, եւ խումբով բոզանոց գնացին, պարարտացած ձիերի պես առավոտը վեր են կենում, եւ ամեն մեկ իր ընկերի կնոջ վրա է խխնջում, եւ եթե ընկերը նորմալ տղամարդ է, իր կնոջը նորմալ կհագցնի, գասի քույրիկ ամոթալի տեղերը թփակի, էդի միայն ինձ է պատկանում, ամեն ոչ թե հասարակածը, հա հասարակածը հավատք, բայց ոչ թե հասարակածը քույրիկների մարմինը, եթե քույրիկը բացում է իրեն, ապացուցում է, որ իր մարմինն հասարակած է, ով ուզի կնայի, ով ուզի կօգտվի, ամեն
Դրա համար ձեր մերկությունը փակեք, որ ուրիշին մեղքի մեջ չգցեք։ Ամոթ հայեցի մենք անընդհատ ասենք, ամեն դու մեթապ լսելուց ես քարոզը կամ սերտողությունը պիտի հասկանաս, որ դու մեկին ես պատկանում եւ այդ մեկը պիտի տեսնի քո մերկությունը միայն ձեր ներքին առագաստի սենյակում, ամեն եւ ուրիշ տեղեր, որտեղ դու մենակ ես եւ օտարը չկա, ուրիշը չկա, ամեն վերջ, մնացած տեղերում փակ, Իշքան երկար, իշքան թուլուլիկ, ենքան ոչ գայթագրիչ։ Իսկ եթե ոչ ես պարարտացած այդ ձիերի նման այդ նորեգներն ու միջահասակները, անգամ ծերերը Շուշանին ընչի տկլորացրի։ Ծերին է, որտի մեռած լիներ կիրքիրես մեջ։ Չկա այդ ես բան, եթե տերը չհասունացավ մարդու մեջ, ոչ մի տարիքում էլ կիրքը չի մեռնում։ Աբրահամը 150 տարեկանում ամուսնացավ Քետուրայի հետ, 6 հատ երեխա ունեցավ, ամեն 150 տարեկան։ Ուրեմն, պարարտացած ձիերի պես առավոտը վեր են կենում եւ ամեն մեկ իր ընկերի կնոջ վրա է խխնջում։ Միթե սրա համար այցելություն պիտի չանեմ, հələ լավ մտածեք։ Դու լինեիք չէի կանի։ Միթե սրա համար այցելություն պիտի չանեմ, ասում է Տերը։ Կամ սրա նման մի ազգից, այլասերված անառակ ազգից իմ անձը վրեժ պիտի չառնե, լավ եք մտածե, առնելու եմ ու պատիժները տալու եմ, դրա համար ցավերն ու հիվանդությունները թափվելա բոլոր անբարոյական եկեղեցիների վրա։ Վեր ելեք նրա պարիսպների վրա եւ կործանեցեք, եսի Հուդային ես, պղծված պորնիկ Հուդային ասում, հենց ես եմ հրամայում, որ գան քեզ կործանեն։ Վեր ելեք նրա պարիսպների վրա եւ կործանեցեք, բայց բոլորովին չվերջացնեք, վերցրեք նրա ոստերը, որովհետև նրանք Տիրոջը չեն, էլ Տիրոջը չեն ծառայում, որովհետև խաբեբայությամբ խաբեցին ինձ, Աստծուն, Իսրայելի տունը եւ Հուդայի տունը, ասում է Տերը, նրանք կուրացան Տիրոջը եւ ասեցին, նա չէ, նա մեզ չի պատժել, արխային, կերեք, խմեք ու պոռնկացեք, ինչ ուզում եք հագեք, շնորհքի տակ եք։ Նա Տիրոջ ասեմ, նրանք կուրացան Տիրոջը եւ ասեցին, նա չէ, փաղագծի մեջ առեք ու գրեք, նա մեզ չի պատժի, ինչ ուզում ենք կարանք անենք, եւ մեզ վրա չարիք չի գալ, եւ սուր ու սով չենք տեսնելու, եւ մարգարեիքը քամի են դառնալու, այդ սուտ մարգարեները, որոնք սուտ հույսեր էին տալիս, գրեք, սուտ մարգարեները, եւ մարգարեիքը քամի են դառնալու, եւ խոսողը չի լինելու նրանցում, այսպես է լինելու նրանց, ամեն այդ չար ամբարիշ թուտայանց, որոնք սուտ մարգարեներին լսալով, հեսորա օրերում աշխարհիկ սուտ հովիվներին լսալով, որ ասում են դու շնորհքի տակ եք, ինչ այլանդակություն անեք, ինչ անեք ներված է, Տիրոջ սերն ու մեծությունն է երևում, խաբում են ձեզի, մեղքի վարձքը մահը, սրով պիտի մեռնեն ու բնաջինջ լինեն Աստծո ժողովրդի միջի բոլոր մեղք գործողները։ Չհավատակ, Աստծուց ծնվածը մեղք չի գործում, ով որ մեղք կա գործում սատանայի զավակը, ով որ բաց է հագնում պոռնիկ անառակա, կրքերի մեջ եռում է, կգնա իր կրքոց սատանայի մոտ։ Եղավ, չի կարա նորմալ նամուսով տղամարդը կինը, որ իր կրքերը խաչած է, անբարո հագնի, իր լկտի, չետ սեռական տեղերը բացի ու ցուցադրի բոլորին, դա սկի հեթանոս նամուսով մարդիկ կան, դա հասկնում են ու չեն անում, էլ ինչ են խոսում հավատացյալներից։ 14 խոսք, նրա համար զորաստեր Աստվածը այսպես է ասում, որովհետև դուք խոսում եք այս խոսքը, թե մեզի պատիժ չի տա Աստված, դե լսեք ինչ եմ բերելու ձեր գլխի, մեղք գործեք Աստված ներողա, չի պատժի։ Նրա համար զորաստեր Աստված այսպես է ասում, որովհետև դուք խոսում եք այս խոսքը, ահա ես իմ խոսքերը քու Երեմիա, Երեմիային ասում, քու բերանումը կրակ եմ շինում, որ ասես բնաջնջվելու ես բնաջնջվի, ասես օրհնվելու է օրհնվի, որ շինես, քանդես, վառես, ամեն։
Ահա ես իմ խոսքը քու բերանում է Երեմիա, կրակ եմ շինում, եւ այ ժողովուրդը փայտ։ Ոնց է կրակը վառում փայտին։ Այդ հենց ինչ ասես կատարվելու է սրանց վրա, ամեն։ Քու բերանում կրակ եմ շինում, եւ այ ժողովուրդը փայտ։ Եվ նա նրանց պիտի ուտե։ Ահա ես Աստված, ձեզ վրա հերվից մի ազգ եմ բերում, Նաբուգոդոնոսորի զորքերը, ով Իսրայելի տուն, ասում է Տերը, նա զորավոր ազգ է, նա հին ազգ է, մի ազգ, որի լեզուն չգիտես եւ չես իմանում, թե ինչ է խոսում։ Նրա այդ Նաբուգոդոնոսորի զորքի, նրա կապարճը բաց գերեզմանի պես է, նրանք ամենքը ախոյաններ են, եւ նա պիտի ուտե քո ունցքը, ուշադիր, որ դու պիտի ուտեիր, եւ նա այդ Նաբուգոդոնոսորի զորքը, եւ նա պիտի ուտե քո ունցքը եւ քո հացը, որ քո տղերքը եւ աղջիկերքը պիտի ուտեին։ Տեսեք, նաեւ հիմա դևերն են ուտում քո տան եկամուտը։ Դու աշխատում ես եւ փողերդ բժիշկներին, ապտեկայի վարիշտերին, փորձանքների վրա ես ծախսում, ամեն։ Բայց եթե կարար մնար քո տունը եւ օրհնվեիր ու հարուստ լինեիր, բայց հացի կարոտ դարար նզովքի պատճառով, ամեն։ Այս Նաբուգոդոնոսորին նաեւ մեր օրին կարակ պատկերացնեք սատանան եւ իր չար դևերը, որ բերում են չարիքները թափում են ձեր տան վրա եւ եկամուտը սրբում տանում են։ Աշխատում ես, բայց գրպանը դատարկ է մնում։ Եվ նա պիտի ուտե քո ունցքը եւ քո հացը, որ քո տղերքը եւ աղջիկերքը պիտի ուտեին։ Պիտի ուտե քո հոտերը ու քո արջարները, պիտի ուտե քո որդը ու թզենին, քո ապավինած պարսպավոր քաղաքները սրով պիտի քարուքան դանե, բայց այն օրերն էլ, ասում է Տերը, ձեզ պիտի բոլորովին չվերջացնեմ։ Եվ երբ որ ասելու լինեք, ինչ բանի փոխարեն արավ մեզ մեր Տեր Աստվածը այս ամենը, դու Երեմիա, հենց դրա համար ես Աստծո ծառա, կանգնած որ հարց տանասես ձեր մեղքերի պատճառով է եղել, ամեն։ Դու Երեմիա, դու էլ ասիր նրանց, ինչպես որ դուք ինձ Աստծուն թողեցիք եւ օտար աստվածներ պաշտեցիք ձեր երկրում, նույնպես էլ օտարներին պիտի ծառայեք ձերը չեղած երկրում, Բաբելոն, պիտի գնաք Բաբելոն, տառապեք ու ծառայեք նրանց, որ դու չհասկացաք Աստծո ծառայությունը ու հեթանոս թագավորի ծառայությունը։ Սա իմացրեք Հակոբի տանը եւ հրատարակեցեք այդ Հուդայի մեջ ասելով. մեկ լսեցեք սրան, ով հիմար եւ անմիջ ժողովուրդ, աչքեր ունին ու չեն տեսնում, ականջներ ունին ու չեն լսում, չեք վախենում ինձանից, ասում է Տերը, կամ իմ երեսիցը չեք դողում, որ ավազը ծովին սահման դրի իբրև հավիտենական կանոն, եւ նա նրանից չի անցնի, տեսեք այդ ահարկուցով է, նա զանգվում է իմ կանոններին, բայց ով մարդ ոչնչություն, որ դու սատկած որդես իմ առաջին չես լսում ու չես հնազանդում, ու ապստամբում ես, ասում ես, ես գնում եմ իմ չար ճանապարհով, տեսնեմ դու ինչ կարաս ինչ անես։ Հասկանում եք։ Նորից կորթամ, չեք վախենում ինձանից, ասում է Տերը, կամ իմ երեսից չեք դողում, որ ավազը ծովին սահման դրի իբրև հավիտենական կանոն, եւ նա նրանից չի անցնիլ, թեև ծփում են նրա ալիքները, բայց չեն հաղթում, թեև դղրդում են, բայց անց չեն կենում, սակայն այս ազգը պղծված ու դան նկատի ունի, սակայն այս ազգը մի անհնազանդ եւ ապստամբ սիրտ ունի, նրանք ապստամբում են, քանի որ գնում են, եւ չասեցին իրենց սրտումը, մեկ վախենանք մեր Տեր Աստվածանից, որ տալիս է անձրևը, առաջինը եւ վերջինը իր ժամանակին, որ պահում է մեզ համար հունցքի համար որոշված շաբաթները, ձեր անօրինեությունները դարձրին այս բաները եւ ձեր մեղքերն են խափանում ձեզանից բարին, ամեն,
Նորից իշեք չկա միտեղ որ գրված լինի ձեր սրբություններն են ճարիք բերե ձեր գլխին, չի լինի այդպես Աստվածաշունչ, մեղքի պատճառով պատժվում ես, սրբության պատճառով օրհնվում ես, ամեն։ Ձեր անօրինությունները դարձրին այս բանը, Երեմիա 5:25, էսի լավ ամարա, իշեք ու նշեք, Երեմիա 5:25, ձեր անօրինությունները դարձրին այս բաները և ձեր մեղքերն են խափանում ձեզանից բարին, որովհետև անզգամներ են գտնվում իմ ժողովրդի մեջ, դարանամուտ են լինում, կտված թռչնորսների պես որոգայթներ են լարում մարդիկ որսում, ինչպես որ վանդակը լիքն է լինում թռչուններով, նույնպես էլ լիքն են նրանց տները նենգություններով, նենգություն, չարություն, հեռացրեք ձեզանից, ինչպես որ վանդակը լիքն է լինում թռչուններով, նույնպես էլ լիքն են նրանց տները նենգություններով, նրա համար մեծացել և հարստացել են նրանք, պարարտացել են, փայլում են, չարերի գործերիցն էլ են գերազանցում, հեթանոսներից էլ չար են սրանք, դատը չեն դատում որբի դատը, ուղիղ դատ չեն անում, որբի դատը ուղիղ չեն անում, այսուամենայնիվ հաջողվում են, թեև աղքատների իրավունքը չեն դատում, աղքատների իրավունքը ծռում են, բայց ժամանակավորապես հաջողակ են, այս բաների համար ես այցելություն չանեմ, ասում է Տերը, կամ սրա նման մի ազգից իմ վրեժը չառնե իմ հոգին, սոսկալի և քստմելի բան է լինում երկրի վրա, մարգարեիքը սուտ մարգարեներն են, հեսորա վարձկան հովիվները, որ մեղքի մեջ փրկություն են խոստանում, իրանք մեղքի տիղմում սկած են, խեղդվում են, մարդկանց մեղքից ազատություն են կարոզում, բժիշկ մի հատ քու անձը բուժի, և դու ազատվես քարոզիչ, դու ավելի սուրբ պիտի լինես քան թե քո քարոզած քարոզը, դու եթե չքարոզես էլ քո կյանքը տեսնողը կքարոզվի, ամեն, բայց որ քո կյանքը մեղքի մեջ է, ինչքան էլ սրբություն քարոզես, հոտը քո քարոզի մակարդակին չի բարձրանում, Սմիթն ասում է, հոտը լինում է այն, ինչ դու ես, ամեն, սոսկալի և քստմելի բան է լինում երկրի վրա, մարգարեիքը սուտ մարգարեները, սուտ են մարգարեանում, ահա, են հովիվը, որ ասածը չի անում, են հովիվի ասածը, որ չի կատարում, ապա ծուվա, որ ինքը սուտ մարգարե է, մարգարեիքը սուտ են մարգարեանում և քահանաները իշխում են նրանց ձեռով է, և իմ ժողովուրդն էլ այսպես է սիրում, բայց վերջը ինչ պիտի անեք, լավ, սավիտ ասում ենք փրկված եք, Ալլա սավա, բայց հափշտակության օրը ոչ մեկ երկինք չի գնում, չեք ասի հովիվ այ խապեփա ես ինչ արիր մեր գլխին, բայց ով որ խիստ էր, ով որ հանդիմանում էր և մարդկանց սրբության մեջ էր կատարելագործում, նա էլ գնաց երկինք, նրա հոտն էլ, ամեն, իսկ ով ազատություն տվեց հոտին, նա էլ մնաց իրեն հոտն էլ մորթվելու, ամեն, թող փառավորվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը, այսքանով ավարտեցինք Երեմիա 5-րդ գլխի սերտողությունը, ամեն։ Երեմիա 6-րդ գլուխ, ապահով ժողովուրդ էսի, ապահով նստած, անհոգ նստած ժողովուրդը, որ չեն ապաշխարում, գիտեմ փրկությունն են, ապահով նստած ժողովրդի և իր մոլորեցնողների վրա, անգութ թշնամիներ են գալու, 6-րդ գլուխ, փախեք ով Բենյամինի որդիք, Երուսաղեմի միջիցը, և Թեկուեում փող հնչեցրեք, և Բեթաքարմայի վրա նշան բարձրացրեք, որ չարիք է հարձակվել հյուսիսից, էսի Նաբուգոդոնոսորի զորքի գալուսն է, որ չարիք է հարձակվել հյուսիսից և մեծ կոտորած, ես էսի Աստված է խոսում, ես լռեցնում եմ վայելչագեղ և փափկացյալ, փափկություն սիրող, փափկություն ցանկացող Սիոնի աղջկանը, Երուսաղեմն է Սիոնի աղջիկը, ես լռեցնում եմ վայելչագեղ և փափկացյալ Սիոնի աղջկանը,
Նրա մոտ գալիս են հովիվներ և իրենց հոտերը, նրա դեմ վրաններ են կանգնեցնում շուրջանակեսի հեթանոս թագավորների հարձակվելը Երուսաղեմի վրա, հովիվների խաշինքների կերպարով է բացատրում։ Նրա դեմ վրաններ են կանգնեցնում շուրջանակի, ամեն մեկը արածեցնում է իր բաժնումը, տեսակ ամեն մեկ իր եկամուտը թալանում տանում է։ Սուրբ պատերազմ որոշեցեք նրա դեմ, վեր կացեք, որ վեր գնանք կեսօրին, վայ մեզ, որ օրը դարձել է և երկարացրել են երեկոյան ստվերները, մարդ չի մտնում էլի, վեր կացեք, որ վեր գնանք գիշերով և կործանենք նրա պալատները, ես հեթանոս թագավորներն են խոսում, որովհետև այսպես է ասում Զորաստերը, փայտ կտրեցեք և պատնեշ կառուցեք Երուսաղեմի դեմ, այս քաղաքին այցելություն պիտի լինի, բոլոր նրա միջինը զրկանք է, տեսեք սրբություն չկա, այս քաղաքին պիտի այցելեն հեթանոս թագավորները բնաջնջելու, այս քաղաքին այցելություն պիտի լինի, բոլոր նրա միջինը զրկանք է, ինչպես որ ջրորը բխում է իր ջուրերը, նույնպես էլ նա բխում է իր չարությունը, նրանում զրկանք և ապշտակություն է լսվում, իմ առաջին կան միշտ ցավ և հարված, իրա համար է տապահվուք, հիմա տեսնում եք, որ ցավը, հարվածը, ախտը, մեղքի, չարության, զրկանքի պատիժը, նրանում զրկանք և ապշտակություն է լսվում, իմ առաջին կան միշտ ցավ ու հարված, խրատվիր, ով Երուսաղեմ, որ հոգիս քեզանից չբաժանվի, որ քեզ ավերակ երկիր չշինեմ անբնակ, տեսակ, որ շատերն ասում են Սուրբ Հոգին չի հեռանում ավետ, բայց Սուրբ Հոգին լավ էլ մի հատ հասարակ չնչին թերության համար կարա տրտմի ու հեռանա, մի հատ հասարակ աշխարհիկ խոսքի համար, Եփեսացի թուղթն է ասում, նա վշտանում և մարում հեռանում, ամեն, սա էլ հիմքը, Առաջի թագավորաց 16:14, կարաք հիմք վեկալեք, Սավուղից հեռացավ Տիրոջ Սուրբ Հոգին, գնաց հանգչեց Դավիթի վրա, ու շատ տեղերա գրած, որ Տիրոջ Հոգին տրտմում ու հեռանում, ամեն, քո անբարո խոսքերի, քո անվայել վարքագծի, անգամ քո անվայել մտքերի, չարությունների, ատելությունների պատճառով կարա Սուրբ Հոգին լքի և քո վրա ցավեր հարձակվեն, շատ կշատանան անոնց ցավերը, Սաղմոս 16, 4-րդ խոսք, որոնք անգամ մտքով օտարասու կծարային և կենթարկեն, խրատվիր ով Երուսաղեմ, որ հոգիս քեզանից չբաժանվի, որ քեզ ավերակ երկիր չշինեմ անբնակ, Երեմիա 6:8 հանդիմանողական խոսք, այսպես է ասում Զորաստերը, բոլորովին ճռագաղ պիտի անեն որդի պես Իսրայելի մնացորդին, հեթանոս թագավորները, ձեռքը դարձրու քաղողի պես դեպի կողովը, ում ասեմ և վկայեմ, որ լսեն, ահա նրանց ականջը անթլպատ էսի, կռապաշտ ու դայանցը նկատի ունի, ում ասում եմ չի լսում, չի հանդիմանվում, չի շտկվում, որտև մեղք ենքան քաղցր է, և թույլ ես տալում մեղքել, մեղքը հանելը շատ դժվար է լինում, ամեն, արդեն պետք է մեղավորին մեղքի հետ դուրս վռնդես, տարբերակ չկա և հոտը կդատարկվի, էլ մարդ չի մնա, ժամանակից պիտի չթողեիր մեղքը սիրեին ու մեղքը գրկեին և մեղքի հետ փարվեին, ամեն, ում ասեմ և վկայեմ, որ լսեն, ահա նրանց ականջը անթլպատ է, և չեն կարող լսել, ահա Տիրոջ խոսքը նրանց համար անարգանք եղավ, նրանից չեն ախորժում, սակայն Տիրոջ բարկությունովը լիքն է, Մեսի Իհուդան ասում, հոգնել եմ տանելուց, փորձություն փորձությունից, փորձություն փորձության ետևից, հոգնած եմ տանելուց, թափիր տղերանց վրա դրսումը և երիտասարդների բոլոր խմբի վրա, որովհետև մարդն էլ կնկահետ պիտի բռնվին, ծերը տարիները առածի հետ, մեղքի շնության մեջ, և նրանց
տները պիտի ուրիշներին անցնեն, ագարակները ու կանայք միասին, որ իմ ձեռքը պիտի երկարացնեմ երկրի բնակիչների վրա, ասում է Տերը, որովհետև նրանց հետ կռապաշտուդայանց, որովհետև նրանց պստիկիցը մինչև նրանց մեծը, բոլորն էլ շահի ագահ են, փողի, և մարգարեից մինչև քահանան, բոլորն էլ ստաբաններ են, ստաբերաններ, էլի սուտ խոսացողներ, սուտը տարածողներ, և իմ ժողովրդի աղջկա վերքը բժշկում են թեթև կերպով, ասելով խաղաղություն, խաղաղություն, խաղաղություն լինելու չվախենաք, բայց ի՞նչ խաղաղություն, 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 քանի որ խաղաղություն չկա, միթե ամաչում են պղծություն անելիս, ոչ ամաչելն են ամաչում, ոչ պատկառել գիտեն, դրա համար պիտի ընկնեն ընկնողների հետ, և ես, Աստված այս ասում, և ես նրանց այցելելիս պիտի գլորվին, ասում է Տերը։ 6 խոսք, այսպես է ասում Տերը, կագնեցեք ճանապարհներին, և տեսեք և հարցրեք վահեմի ճանապարհներից, թե արդյոք որն է լավ ուղին, այն ժամանակ գնացեք նրանով, և դուք հանգստություն կգտնեք ձեր հոգիների համար, բայց նրանք պղծված ու դայանք, բայց նրանք ասում են, չենք գնում, միևնույն է այդ սուրբ ճանապարհը մենք չենք քայլելու, վերջ, ուխտենորեն մեղքի հետ, բայց նրանք ասում են, չենք գնում, և ձեզ վրա դետեր նշանակեցի, թե ուշադիր եղեք փողի ձայնին, բայց նրանք ասում են, ուշադիր չենք լինում, դետը ինչ էր անում, հանդիմանում էր, չէ, նրանց էլ չլսեցին, մարգարեներին էլ չլսեցին, և ձեզ վրա դետեր նշանակեցի, թե ուշադիր եղեք փողի ձայնին, բայց նրանք ասում են, ուշադիր չենք լինում, ուրեմն լսեցեք ով ազգեր և իմացեք ով ժողովուրդներ էլի, նրանց միջինը, լսիր ով երկիր, ահա ես Աստված ախոսում Երեմիայի բերանով, լսիր ով երկիր, ահա ես այս ժողովրդի վրա չարիք եմ բերելու, նրանց խորհուրդների պտուղը, որ ուշ չդարձրին իմ խոսքերին, և իմ օրենքն էլ մերժեցին, տեսնում եք, դրա համար է չարիքը գալու նրանց գլխին, նորից կարդամ, լսիր ով երկիր, ահա ես այս ժողովրդի վրա չարիք եմ բերելու, որ ժողովրդի, որ մեղքն են սիրում, ապստամբել են, ետ չեն դառնում, նա ուզում է դետի միջոցով քեզ ետ բերի, եթե դա էլ քո վրա չի ազդում, նոր չարիքը թափում է գլխիդ, եթե մեկը քու սխալն ասում է, ինչքան էլ դու տարիքով ես, ինչքան էլ դու բարձր դիրք ունես, խոնարհվի, չընդունեցիր, պատիժդ ես ընդունելու, ամեն, խոնարհվիր և մի հատ ներումով կարգավորիր քո հարաբերությունը Աստծու հետ, լսիր ով երկիր, ահա ես այս ժողովրդի վրա չարիք եմ բերելու, նրանց խորհուրդների պտուղը, որ ուշ չդարձրին իմ խոսքերին և իմ օրենքն էլ մերժեցին, ինչու Սաբայից կնդրուկ գա ինձ համար, և անուշահոտ խենք եղեք, հեռու երկրիցը գնում էին օտար երկրներից, խենկեր էին բերում և ծխում էին, ձեր ողջակեզները ընդունելի չեն, որտև դրանք բերում ու դևերին էին զոհում, սուտ աստվածներին էին խունկեր մատուցանում, ձեր ողջակեզները ընդունելի չեն և ձեր զոհերը ինձ հաճելի չեն, սա աղանդավոր եկեղեցու յուրաքանչյուր անդամի աղոթքն է, որ ասում է ես զզվում եմ, երբ դու ձեռքերը տարածում եք դեպի ինձ, ձեր աղոթները պղծված են, եթե դու մեղքի մեջ ես, նախ գնա մեղքի հետ հարցերդ լուծի, անխաղաղություններդ վերացրա, լարվածություններդ թող, նոր արի զոհ մատուցանի, չէ, Մատթեոս 5-ը ինչ ասում, ինչու համար Սաբայից կնդրուկ գա ինձ համար և անուշահոտ խենք եղեք հեռու երկրիցը, ձեր ողջակեզները ընդունելի չեն, ձեր զոհերը ինձ հաճելի չեն, վասն որոյ այսպես է ասում Տերը, ահա ես խոչեր եմ դնում այս ժողովրդի համար և նրանցով պիտի գլորվին հայրերը և որդիքը մեկտեղ,
դրացին և նրա հարևանը պիտի կորչեն։ Այսպես է ասում Տերը. ահա մի ժողովուրդ է գալիս հյուսիսի երկրից, էլիսի Նաբուգոդոնոսորի զորքը նկատի ունի։ Այսպես է ասում Տերը. ահա մի ժողովուրդ է գալիս հյուսիսի երկրից է, և մի մեծ ազգ է դուրս գալիս երկրի ծայրերից է, աղեղ և նիզակ են բռնած, անգութ են և չեն ողորմիլ, նրա ձայնը գոռում է ծովի նման, տենց ահարկու հսկաներ են, հզորներ են, նրա ձայնը գոռում է ծովի նման և ձիերի վրա են հեծնում։ Շարված եմ պատերազմի մարդկանց պես քեզ դեմ, ով Սիոնի աղջիկ, ով Երուսաղեմ, մեր օրերում ով պղծված քրիստոնյաներ, պատրաստվեք ձեր գլխին չարիքա գալու, մեծ դիվային զորքեր են հարձակվելու ձեր վրա, չեք դիմանալու, եթե կարաք արագի մեջ ճանապարհները ուղղեք, եթե ոչ բնաջինջ եք լինելու։ Ու տեսնում ենք աղանդավորական եկեղեցիներում, որ այս խորհրդավոր մարգարեությունները կատարվում են։ Նրան, էսի էլի Նաբուգոդոնոսորի զորքնա, նրա լուրը լսեցինք, էսի արդեն լսեց աղանդավոր եկեղեցում այդ սարսափը զգումա, նրա այդ գալստի լուրը լսեցինք, մեր ձեռքերը թուլացան, իսկ ինչու ճանապարհը ուղիղ չլինի, որ Եզեկիայի պես կանգնես ու Եսայու հետ միանգամից պատերազմես ու Սենեքերիմի զորքը ջարդվի մի գիշերվա մեջ, որտեղ դու ծուրն ես Աստծո առաջին, քո հոգին էլա քեզ վկայում, որ քո աղոթքը չի լսվելու, դրա համար չես կարող կանգնես ու պայքարես։ Նրա լուրը լսեցինք, մեր ձեռքերը թուլացան, ցավը մեզ բռնեց ծննդկանի երկունքի պես, դուրս մի գնաք արտերը և ճանապարհներին մի կանգնեք, որովհետև թշնամի սուր կայ, վախ է շուրջանակի, բոլոր տեղը զինվորներ են, կսպանեն։ Սա խորհուրդն է, որ աղանդավոր եկեղեցին ոչ մի կողմից պահպանված չի, օրը մեկին հարված է գալիս դիվային, և երես չկա նորմալ, որ գնա աղոթք անա և այդ գայլերի ճիրաններից փրկի այդ գառնուկներին, ըստ Հակոբոս 5-րդ գլխի, եթե ձեզնից մեկը հիվանդ է, եկեղեցու երեսին կանչեք, հավատքով եղած աղոթքը կփրկի հիվանդին, ամեն, եթե մեղքել գործել է կներվի անոր, ինչ մեղքերի մեջ թավալված են։ Ով իմ ժողովրդի աղջիկ, էսի պղծված Երուսաղեմին ասում, քուր ձագիր, հիմիկվա հավատացյալներին է հորդորում, դեռուս չէ, զղջա, կարող է ողորմություն լինի։ Ով իմ ժողովրդի աղջիկ, քուր ձագիր, և մոխրում թավալվիր, մի ամորիսու կարա, դառնա կսկից կոց, որ հանկարծակի պիտի գա կործանողը մեզ վրա։ Ես, Աստված է խոսում, ես քեզ իմ ժողովրդի մեջ փորձող եմ շինել իբրև մի բերդ, որ իմանաս նրանց ճանապարհը և փորձես։ Էսի արդեն Աստված խոսում է Երեմիայի հետ։ Նրանք ամենքը կամակոր ապստամբներ են, բանսարկությամբ վարվողներ են, պղինձ և երկաթ, պղնձի ու երկաթի պես իրենց ճակատները պնդացրել են, ետ չեն դառնալու, Երեմիա։ Պղինձ և երկաթ, նրանք ամենքն էլ ապականի չեն։ Փուքսը, այրվեչավ, փուքսը գիտում եք ինչն է, ես կրակին ոսկրիչների սենց օդ են տալիս, ինքը ավելի ուժեղ է վառում, այնքան օգտագործեց, որ կրակն էլ վառվավ, էլի չփոխվան, ամեն։ Փուքսը այրվեցավ, կրակիցը վերջացավ կապարը, զուր է հալեցնում հալեցնողը, որովհետև չարերը չջոկվեցան, մեկը չեն փոխում, հասկանում ես։ Այդ կրակը տալում էր, որ չարերից ջոկվեին, մեղք իրանցից զատվեր, բայց զուր չարչարվեցավ Աստված այդքան ժամանակ։ Խոտան արծաթ են կոչելու նրանց, բրակ արծաթ, չմաքրվող արծաթ, խոտան արծաթ են կոչելու նրանց, որովհետև Տերը մերժեց նրանց։ Ամեն։ Զուր ասում է, աշխատությունով հոգնեցա Եզիկիելի մեջն է գրում, և քո ժանգը մնաց քեզանում, ասկի հետո չմաքրվես,
Եվ Աստծո բարկությունը պիտի թափի քո գլխին։ Եզեկիել մարգարեություն 20-24 գլուխները որ կարդաք կհանդիպեք, ամեն զուր ասում աշխատեցա եւ աշխատությունով օգնեցա։ Այսքանով ավարտեցինք Երեմիա մարգարեության 6-րդ գլխի սերտողությունը եւ մեր այսօրվա սերտողությունը։ Մնաք Տիրոջ անմարելի սիրո խաղաղության մեջ։ Ամեն։